Ինքը մենակ է նա, որ մեզի թողան, մենք էլ փակ Սկան վարորդին դեպորտ երեցին։ Վարորդ չունեցան Հայաստանի Հանրապետությունը, թող իրանք իջնին հեծանիվի տեղը, թող խուվ քշեն։ Նայեմ կարան քշեն։ Թող իջնին քշեն։ Դուք հեծանիվ քշեք։ Ես չեմ կռնա քշեմ, ցավը տանին, ֆուրից բացի չեմ կռնա քշեմ։ Կարճ է, մենք չենք կարա, մերը պիտի 13 Բայց օրա այսքան ժողովրդին հացը կտրեցին, սաղ էս ազգը դարձրին, էսի միշտ թող իջնին նայեմ կարան այդ հեծանիվի տեղը, խոսքի քշեն այդ ֆուրը, այդ տանջանքն ու այդ ամեն ինչը իրանք տեսնին։ Մենակ այդ գերիչ բռնելը նստելով չէ այդ ամեն ինչը։ Նայեմ կնակ այդ հուտքի մեջը խոսքի 5 օր քնի։ Կամ մի օրը մի ժամը կարան նստին, չեն կարա։ Ձեզ ասել է, որ այսօր հանդիպելու են ձեզ հետ, ինչ ակնկալիքներ, սպասելիքներ ունեք։ Դե սպասենք մինչև իջնին նայենք ինչ անք, ինչ Ասել եմ, ունի։ Սպասում ենք, էլի, նչուր։ Կան, շոֆերների մեջ հենց հիմա կան դեպորտ եղած։ Հենց հիմա դեպորտ եղած կան։ Երեկ իրիկուն մտել են, կայնած տեղը, մեքենաները կայնած տեղը, շուշեկը ծեծել են, մտել շոֆերներին տարել են։ Սաղ վարորդներին հավաք է տարել են։ Քանի, այսպես ասած, բեռնատար է եղել այդ հատվածում։ Այդ հատվածում հենց հիմա 2000-ից ավել բեռնատար է կայնած։ Բայց միայն հայերին կարա տանի։ Այսինքն ընդգծված վերաբերմունք է հայերի։ Հայերի հանդեպ, հա։ Իսկ ինչի՞ հետ եք դա։ Որտեւ Ղազախստանը իր հարցը լուծեց, Վրաստին իր հարցը կլուծի,